Բարեկամներս, թույլ տվեք ձեզ մի բան բացատրել։ Երեմիա 45:3-ում տեսնում ենք, թե ինչ է ասել Բարուքը, Աստծո ծառան։ Այնտեղ գրված է. «Դու ասացիր. "Վայ ինձ, որ Տերը տրտմություն է ավելացրել իմ ցավի վրա։ Ես վաստակել եմ հեծելուցս և հանգստություն չեմ գտնում"։ Նրան այսպես ասիր. "Տերը այսպես է ասում. ահա իմ շինածը ես քանդում եմ և իմ տնկածը ես խլում եմ, այսինքն՝ այս բոլոր երկիրը, և դու քեզ համար մեծամեծ բաներ ես որոնում։ Մի՛ որոնիր, որովհետև ահա ես չարիք եմ բերելու, և ես քո անձը քեզ տալիս եմ իբրև ավար այն ամեն տեղերումը, ուր որ գնաս"։ Աստված տեսնում է մարդկանց անօրենությունները և իրական մտադրությունները։ Եղիր Աստծո արդար և հավատարիմ ծառա։ Հայր, մենք աղոթում ենք, որ դու լսես մեզ։ Ներիր այս մարդկանց մեղքերը, ովքեր գալիս են քո առջև։ Փոխիր այս մարդու կյանքը Հիսուսի անունով։ Ամեն։